Ուշադրություն։ Կանայք զինված ուժեր մտնում են բացառապես կամավոր և ծառայում պայմանագրային հիմունքներով։ Նրանցից շատերը ներգրավված են ռազմաուսումնական հաստատություններում, կապի, բժշկական, պարենային կամ թիկունքային ծառայության մեջ։ Այսօր ռազմական ուսումնական հաստատություններում կրթություն են ստանում կանայք ու աղջիկներ, ովքեր ապագայում սպայական անձնակազմն են համալրելու գործող բանակում։ Արտիվ 1-ը կենտրոնին, տեսնում եմ նշանակետը։ Նրանցից մեկը գեղեցիկ, բազմակողմանի պատրաստված, բարիմաց սպա, շտուրմ S հակատանկային դիվիզիոնի դասակի հրամանատար, ավակ լեյտենանտ Նունե Ասատրյանն է։ Երևանի ճարտարագիտական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետն ավարտելուց հետո ընտրում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի մագիստրատուրան։ Չնայած գիտելիքների պաշարին, նա մարտական հրաձգություն վարելուց հետո է միայն զգացել տեխնիկայի հզորությունը, ուժն ու մարտունակությունը, և թե որքան մեծ պատասխանատվություն է նա կրելու։ Զորավարության մասնակցելու ժամանակ ես դիպում եմ ունեցել, կրակելու ժամանակ դիպել եմ նշանակետը, ու վարձունքներս բարձր են, գնալով ավելի են կատարելագործվել, ու հիմա կարելի հասել, արդեն հասել եմ, ես ինձ գոհ եմ։ Կնոջ դերը բանակում արդեն հասկանալի և ընդունելի ուժեղ սեռի կողմից, բայց մի քանի տարի առաջ նրանք անլուրջ էին համարում մարտական զենք կիրառող աղջիկների մուտքը զորամասեր։ Սկզբից խուճապ էր միմյանց մեջ մտած, որ ոնց մենք պիտի կատարենք իրատված հրամանները, մենք արդեն իսկ տարի ծառայել ենք, ունենք ծառայողական փորձ, ու հիմա պիտի հրամաններ կատարենք, ու կատարման տվողը պիտի լինի կին, մի քիչ խորթ էին այն, բայց ես չեմ զգացել, որ իմ ասածները չընդունեն, ու հրամանները կատարել են, և հստակ, և ժամանակին։